Հայաստանի Հանրապետության ժողովրդի նկատմամբ թույնով լցված թիվ 1 հանցագործը Ղարաբաղյան կլանին եւ Հայաստանի կամակատար խուժանին միավորում է 1 ընտանիքի մեջ, որเปզի բռնի ուժով զավթի Հայաստանի ժողովրդի լեգիտիմ իշխանությունը։ Սիրելի հայրենակիցներ, հիշեք այս հրեշի ցինիկ արտահայտությունը հոկտեմբերի 27-ի ոչրագործությունից մի քանի տարի անց, երբ իրեն համարում էր Հայաստանի միակ տղամարդը։ Պատկերացնում եք, եթե այդ ցինիկությունն աներ Կարեն Դեմիրճյանի եւ Վազգեն Սարգսյանի օրոք, կներեք ինձ, երկու ոտքը համապատասխան տեղից կպոկեին։ Այն ժամանակ հրեշն իր վրա վստահ էր, որովհետեւ որոշ տեղացի խուժաններ դարձան հրեշի ստրուկները։ Վերջերս թիվ 1 մեղադրյալի գրասենյակը լցված են նրան գովազդելով, հարցումներ են անում նրա վարկանիշի մասին։ Ժողովուրդ ջան, իրենք լավ գիտեն, որ նրա վարկանիշը -0 է։ Նրանց համար կարևոր չէ, թե ինչքան տոկոս է։ Դրանով ալիբի են ստեղծում, թե իբր նա էլ կա վարչապետի թեկնածուների մեջ։ Հերո մնացեք, եթե այն պաշտոնական չէ։ Ավելին ասեմ, քոչա սերժական կլանը լավ գիտեր, թե ինչ էր սպասվում Ղարաբաղում եւ նրանց դավաճանության պատճառով էր, որ այդքան զոհեր ունեցանք։ Տականքը այս դավաճանությունով եւ արյունոտ ձեռքերով ուզում էր գլխատել օրենսդիր եւ գործադիր մարմինների ղեկավարներին, որն անկախ իրենց կամքից չիրականացավ։ Իսկ հիմա օրը 24 ժամ Շուշիից եւ Հադրութից են խոսում։ Ժողովուրդ ջան, Մինսկի խումբը գործում է եւ Արցախն իր նախկին սահմաններով վերականգնվելու է։ Ներքին եւ արտաքին թշնամիներն Արցախի հարցը շահարկում են։ Ոչ Ալիևին կհաջողվի Շուշին բնակեցնել, ոչ էլ նրանց լամուկները հետ կգան Շուշի։ Նրանք արդեն 55+ տարեկան են, իսկ իրենց բջերը չեմ կարծում ցանկություն հայտնեն բնակվել Շուշիում։ Վերջում պետք է պահանջենք, որ Կրկեսի նմանվող դատավարությունն արագացնեն։ Հրեշը լավ գիտի, որ Հայաստանում մենք ժողովուրդն է տերն իր երկրի եւ ամեն մի հայ ավելի շատ տղամարդ է, քան ինքը։ Առաջ Աստված։ Հայոց պատմության 20-րդ դարի վերջի եւ 21-րդ դարի սկզբի ոչրագործը խոսում է երկրի փրկության եւ իր բարի մարդու տեսակից, ով ոչնչով չի տարբերվում անգութ դահիճից։ Իր կողմից ղեկավարվող ահաբեկչություն տարածող թշնամուն բաց տեքստով նյութ տրամադրող դավաճան լրագրողներին հարցազրույց տալուց խոսում է ժողովրդին հաղթելու եւ ծնկի բերելու մասին։ Հրեշը տողատակերով իր ոհմակին դուխ է տալիս գնալու վճռական ահաբեկչական գործողությունների, թե իբր ինքը կարող է հաղթել հայ ժողովրդին, լավ իմանալով, որ ինքը միշտ ժողովրդի կողմից մերժված եւ ատելի է եղել։ Առանց ամաչելու քո անդեմ եւ ծռմռված դեմքով ճշմարտությունից ես խոսում։ Ինչ է, կարող է 1998 թվականի նախագահական ընտրություններում հաղթել ես մեծ հայ Կարեն Դեմիրճյանին կամ 2003 թվականին որդի Ստեփան Դեմիրճյանին։ Ես ինչ ցինիկ եւ ստախոս ես։ Լավ, ինչ ես ուզում, հազար ու մի դարդ տեսած, ձեր դավաճանների պատճառով հազարավոր զոհերի տեր հայ ժողովրդից։ Նույնիսկ այնքան թունավոր եւ դաժան եք, որ չբուժված վերքերին եք աղլցնում։ Մի բան կարող եմ ասել։ Դուք ձեր ձեռքով ձեր վերջը տվեք, թե չէ ժողովրդի կողմից դատաստանը շատ դաժան է լինելու։ Արդեն զզվում եմ շարունակել քո մասին գրել, առանց այն էլ ժողովուրդը քեզ հրեշիտ լավ է ճանաչում։ Այդ տականքներ, 22+ տարի ժողովուրդն իր ընտրելու ձայնից զրկված է եղել։ Հիմա այդ մի բանն է մնացել, այն էլ եք ուզում խլել։ Վայ ձեզ մարդ ասող շնագայլերի ոհմակին։ Վերջում սև լիներ այն օրը, որ քեզ եւ Սերժին բերին Հայաստան։ Սակայն լավ իմացեք, մենք ժողովուրդն է տերն իր երկրի։ Առաջ Աստված։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Փայլակ Ուրուսյանը։ Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը Հայաստանի արտգործնախարար Արա Այվազյանի հետ հանդիպմանն ասել է, որ Իրանը Հայաստանին համարում է կարևոր հարևան։ Հայաստանի եւ Իրանի սահմանները միշտ եղել են բարեկամության եւ համագործակցության սահմաններ։ Իրանը շատ կարևորում է բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը։ Մեր կարմիր գիծը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն է, որի մասին մենք հստակ արտահայտվել ենք, ասել է Իրանի արտաքին գործերի նախարարը։
Մինչ այդ Իրանը շնորհավորել էր Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնման կապակցությամբ, իսկ նախորդին Զարիֆը Բաքվում շնորհավորել էր Ադրբեջանի կառավարությունը վերջին հաղթանակների կապակցությամբ։ Երևանում նրա հետ հանդիպման Նարա Այվազյանը բավական կտրուկ անդրադարձել էր այդ հայտարարությանը, ընդգծելով, որ միայն հարատև եւ բոլորի շահերը հասցեագրող խաղաղությունը, որտեղ չկան հաղթողներ եւ պարտվողներ, այսպես կոչված հաղթանակներ կամ պարտություններ, կարող է իրական երաշխիքներ ստեղծել տարածաշրջանում անվտանգության, կայունության եւ զարգացման առաջ մղման համար։ Պատերազմի օրերին Իրանը հայտարարեց, որ թույլ չի տա աշխարհ քաղաքական սահմանների փոփոխություն, նկատի առնելով Հայաստանի հետ Մեղրիի շրջանով հատվածը։ Իրանը զորք կուտակեց իր հյուսիսային սահմանի տարբեր հատվածներում միաժամանակ կարգավորման պլան առաջարկեց, որը մերժվեց։ Իրանը տևական ժամանակ նաև փակել էր օթային սահմանը Հայաստանի հետ եւ կարևոր է իմանալ, սպառազինության մատակարարումների հետ կապված այդ որոշումն ինքնուրույն է կայացվել, թե մտնում էր երրակողմ հայտարարության հեղինակի պլանների մեջ։ Մոսկվայի հավաստիացումներից հետո, որ Իրանի տրանզիտային շահերը չեն անտեսվելու, Իրանը Հայաստանից համարժեք ազդակների բացակայության պայմաններում, որպիսիք բացակայում էին նաև պատերազմի օրերին, ընդունեց երրակողմ հայտարարությունը։ Այս ֆոնին Զարիֆի «Մեր կարմիր գիծը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն է» արտահայտությունը, որն իհարկե ականջ շոյող է եւ կարող է մեկնաբանվել որպես Հայաստանի եւ մասնավորապես Սյունիքի անվտանգության երաշխիք, իրականության մեջ դատարկ խոսքեր են։ Բանն այն է, որ երրակողմ հայտարարությունից եւ Հայաստանի մի հատվածի օկուպացիայից հետո Հայաստանի տարածքային ամբողջականությունը խիստ հարաբերական հասկացություն է։ Մասնավորապես Սյունիքն իր ներկայիս անպաշտպանելի սահմաններով եւ ճանապարհի ռուս-թուրքական վերահսկողությամբ հայտնվել է խոցելի վիճակում, որը Նիկոլ Փաշինյանը մոսկովյան առաջադրանքը բերանացի արած ձևակերպում է որպես անվտանգության նոր համակարգի կառուցում։ Նոեմբերի 9-ի հայտարարությունը 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրերի շարունակությունն է։ Ի դեպ, մարտի 16-ի այդ պայմանագրից մի քանի օր առաջ Ռուսաստանը պայմանագիր էր ստորագրել Իրանի հետ, նրան պարտադրելով վասալային պայմաններ, այդ թվում ռուսական զորքի ներկայություն Իրանում սպառնալիքների առկայության դեպքում։ Ռուս-թուրքական պայմանագրից առաջ այդպիսով չեզոքացվում էր Իրանի հնարավոր որևէ պահանջ, ինչը դրսևորվեց Հայաստանի նոր սահմանների դեմարկացիայի ժամանակ, երբ Իրանը տարածք զիջեց Թուրքիայի Նախիջևանի հետ ցամաքային կապի համար։ 100 տարի անց ստորագրված երրակողմ հայտարարությունը վասալային նոր վիճակի մեջ է դնում Իրանին, որին անգամ թույլ չտվեցին մաս կազմել Ղարաբաղի աստանայացմանը, ինչին ձգտում էր Իրանը պատերազմի սկզբում։ Ներկայում Իրանը դարձել է ռուս-թուրքական համաձայնությունների եւ 6-րդ պլատֆորմի սազանդարը, թեև Սիրիայի փորձը նրան պետք է որ հուշեր ցանկացած ձևաչափով աստանայացման վտանգներն իր համար, երբ ռուսները միայնակ են թողել նրան իսրայելական հարձակումների հանդիման։ Իրանը Հայաստանի հարցում անցել է կարմիր գիծը եւ ընդունել վասալային վիճակը Մոսկվայից եւ Թուրքիայից։